Aș face citesel. Tu mă ne-ai palatul că cătnesc o mart.
Norvațării ca și vărsaș ne lua spetnești, de chiar tine manelor, dar și ei așoară, ca hărda în chieciuși. Hentu helar te petri zi ca murgi vără, năstumen tapara ca în cusanele, e fat mă mașcan cu teveri cărbineri, ca ce au ibneri, e taga vări arcineri si ea în vepere, ai spisiri pe ca ca n-aș fără mețața cu mameană, anoc e burac mămița. Tăplor, aș fi și în bagov, aramakov, ahmukov, hamun e invazvăzum, cu incun mare ca vazum, ca mi-e de vume vie, ți te ridici în boschete. Ոչ ուսումնարանքը, ոչ տաս, ոչ տասան, ազատ ենք իրան քամայն ու խաղում ենք, ինչքան ենք խաղում, ու ոնց ենք իրասիրում, ոնց ենք իրասովը։ Սովա ժամանակներս են վազում էինք հացի կարացից մի կտոր, հաց պողում, պանի կարացից են մի կտոր պանիր, ու էլի հետ վազում իրանի։ Իրիկուններն են հավաքում էինք ծիծաղ պանել ասում կամ հեքեն պատ։ Մանկության տարիները անջնջելի տպավորություն են թողել ապակա բանաստեղծի վրա։ Նա միշտ սիրել է հայրենի բնության, անավարտ զավակների նահապետական պարզությունը, ազնվությունը, անմիջականությունը։ Որքան սիրել եմ, չքնախ հայրենին, քո սար ու ծորու մեծացած մանկան, սովորությունը պարզ ու հայրենի, ապրել անկեղծ, սիրել եմ սերտան։ Դպրոցական մեկ երկու տարի, ինչպես է հետագա տարիները, Թումանյանին գիտելիքների մեծ պաշար չկրի։ Քնազարկացումը Թումանյանը սկսել է քարահայր մատյանների ընթերցումով։ Պարատորեն սփռված են սեմի շրջակայքում, կազմելով հայրենի բնանկարի մի անբաժան մաս։ Իբրև աշակերտ, ոչ այն կանոշի մության ասեր, իբրև խառնած տաք ու վարվորում, այս երկու տարեկան պատանին ապրում է սիրո քաղցրությունը և ի պատասխան ընկերու գրությանը, չլինի թե սիրով տարված տասերդ մոռանաս, գրում է իր առաջին 12 տողանոց համաստեղությունը։ Հոգուս հատոր, սրտիս կտոր, դասիս համար դու մի հոգար, թե կան դասեր կան նաև սեր, և ինձ զարմանք, իմ աղապնյակ, որ կենտանի մի պատանի, սերը սրտում, դասը սրտում։ Թումանյանի որպես խանաստացի ձևավորման ազդակ է եղել լորու հեքիաթային վիպական բնությունը։ Հայրենի բնությունը Թումանյանի համար եղել է քարի դպրոց, բայց երկնքի տակ։ Նա ներծել է բնության գիշկը, դասադրքից էլ առաջ։ Կանչում է կրկին, կանչում անդադար, ինչքնակ երթուի կարող դառնալ, ու թևերն ահաբրաստ իրավար, թրչում է հոգից, թրչում տեղի տուն։ Ուր որ հայրենի օջախի առաջ, լաղուց կարտով սպասում էին ինձ, ու ցմրան երկար գիշեր է նստած, խոսում են դորում, հին քաջերից։ Հես ազար աշխով պաներ տեսնում, որ թաքնված են նրության ետև,
Հազար ականջով ձայներ լսում, որտես է դերում, շիշուկ է դետե։ Եվ ամեն կողմի ձայներ ու ձայներ, գրգուշ կատաղի, թաղցարի զեղար, եվ ես եմնում համբարում են վեր, անզուս մորևում, կավ ծելում հանդար։ 1892 թվականներին Մոսկվայում Ռուսիան տեսնում նրա ժողովածուները։ Այդում ես ու հասկանում, թե որտեղ
Ամանու Թումանյանի հանճարեղությունը։ Այս ճանապարհին է գտնվում Գիգորի աղբյուրը։ Այդպես են անվանում տեղացիներն այն աղբյուրը, որի ջուր է խմել 12-ամյա երեխան քաղաք գնալու և մարդ դառնալու ճանապարհին։ Ատի, ծառայ։ Եվ ուրախ մանկություն, չլիներ բազազար դեմը, և պատմվածքի ավարտին չմնար ափսոսան ու խղճահարություն։ Մյուս կողմից ես զգում եմ իմ մեջ անկոտրում կամ ու համառություն պայքարելու Գիգորի և նրա նմանների համար։ Սիրելի Պանաստեղծ, ես զգացել և զգում եմ այն անսահման սերը, որ դուք տածում եք մանուկների հանդեպ։ Այդ սերը մեծ է ու անհուն, և չի ճանաչում տարածություն և ժամանակ։ Այն միջև այժմ էլ լցնում է մեր սիրտերի ջերմությամբ ու քնշությամբ։ Եվ ուզում եմ, որ դուք իմանաք, այդ սերը փոխադարձի։ Պանաստեղծի դուստրը 1982 թվականին գրի է արել Թումանյանի հետևյալ վկայությունը. Գիգորը շատ վաղ եմ գրել, 1855 թվականին, և կարտացել եմ Չիվանզադեն, բայց չի տպել։ Սրտարուշ բան է իրական դեպք է, մեր ազգականներից մեկի երեխային Ստեփան անունով, տեսակից բերել են Թիֆլիս, տեսակի աշակերտ տվել, ծանր հիվանդացավ, ծնողները գյուղից եկան Թիֆլիս, երեխային տարան տեսը, ընդեղ էր թոկախտից վախճանվեց։ Գիգորը հայրիկով երեխպայր մամի փոքրիկ տղան էր։ Թիֆլիսում հայրիկը գնաց հիվանդանոց երեխային տեսնելու, որան շատ էր ազդել, վիշապատ ոչ կաշկին քնում էր, ոչ ածուտում։ Ժամանակակիցները պատմում են, որ Թիֆլիսում Գիգորի Անդրանիկ բեմադրության հրավիրված Թումանյանը միշտ ներկայացման ավարտը ասում է պոլիսներ, գտնում ռեժիսորի, հուզված դիմում նրան։ Դալիճում կանայք լաց են լինում, շատ տխուրը ձեշավ մկանվաշտ է, խնդրում եմ, այնպես արեք, որ Գիգորը վերջում չմեռնի։ Զարման կտրած ռեժիսորը, չգտնելով որևէ պետք պատասխան, ապրած նայել է հեղինակին։ Թումանյանը եղավ 19-20-րդ դարերի դեպքերի ականատես ու մասնակիցը։ Պանաստեղծ նայվում էր ժողովրդի ճակատագրով։ 1905 թվականի հայ թուրքական ընդհարումների օրերին Սպիտակ դրոշի ձեռքին Պանաստեղծը շրջում է հայկական ու թուրքական ճյուղերում, հաշտեցնում, խաղացնում նրանց։ Նաև ժողովրդի վիշտը համարում էր իր անձնականը։ Մեր ճամբար խաբար, մեր ճամբար գիշեր, ու մեն բանհատում, են անվիս մտում, երկար տարերով գնում ենք դեպեր, հայոց լեռներում, դժար լեռներում, տանում ենք նուց մեշկան ձեր նայում, մեշկան ձերը ծով, ինչ որ տարերով երկնել է, ծնել մեր խորոքով գին, հայոց լեռներում, բարձր լեռներում, ու մեզ քնքանի անգամ շեկ անապատի օրդուները ձեզ, իրավում ետը եկան զարշտեցին, մեջ քարվան նազին,
հայոց ձեռներում, արմավ ձեռներում, ու մեր քարվանը շփոթ, սասկահար, թալանված, ճարտված ու հատված տանում է իրեն մեջքերնան համար, հայոց ձեռներում, սուրքի ձեռներում, ու մեր աչքերը նայում են կարոտ, հեռու աստղերի, երկնքի ձերին, թեև կուտացվի պայծառ արարով, հայոց ձեռներում, կանաչ ձեռներում. 1915 թվականի ապրիլին սկսվեց հայ ժողովրդի եղեռնը, որը վերի ամենամռայլ երևակայությունից, Բանաստեղծ ու հոգեհանգիստ կարծած իր ժողովրդին, սակայն հավատացած էր, որ արդեն բացալածական այդ ժողովուրդը դեպի լույսը, գեղեցիկն ու բարենթացող ճամփորդը, որին հետապնդում են, հալածով գնում են ու գնում մաքարելով, և պիտի հասնի իր նվիրական տենչանքին։ Ու վեր կացա ես, որ մեր հայրենի օրենքով հին Վերջին հանգիստը կարդամ իմ ազգի անվաղ ծովերի, որ շեն ու քաղաք, որ սար ու հովիտ ծովից մինչև ծով մարած են, մերած, հրված ու ծրված վզանդով, ու կրակ արա հայոց հրդեհի կարմիր բոցերից, են խաղաղ ու բաղ երկնքի ծոցուն վարեցին օրից, Մասիս ու Արան, Սիփան ու Սեման, Նեկրութ, Թանդուրեր, հայոց աշխարհի մեծ գերոները վարեցին եկ Սուր պարագացիկ անդեմ էլ ինչպես հերավոր արևս, անհաս, աննվազ, միշտ վարով այդ ձանքին գլխիրերը։ Կանգնեցի խոժոր, մենակ ու հաստատ Մասիսի նման, կանչեցի դժվար այն հոգիներին ծրվացավության, մինչև միջակերկ, մինչև ասուրիկ, մինչև ծով հայոց, մինչև հերեսպոնտ, մինչև Պոնտոսի ափեր հանդեկոց, հանգեկին ողբեր, իզուր են ուզում, իզուր և անշատ։ Մարդակերք ազան մարդը դեր երկար ես տեսել։ Մենք փարգեր ունենք հավաց հովիտակ, մենք հույս ունենք պահված մեր սրտում, մի թե հավիճան կոբանկավերակ, մի թե հավիճան կմնաշտոշտում, մի շունչ, մի խոշունչ, մեծ հրաշալի, խառնված հայոց մեր խորոն հոգում, և ոշկան տարեր, տարեր են գալի, մենք միշտ հավատով, մենք միշտ անվերակ։ Բաղոց թե իմ հայաց կան հայտին է ու հերխոմ, իմ սիշտ է մտքի հետանումներն է թապարում, բայց կարոտով ամեն անգամ երբ դառնում եմ դեպի քեզ, աղկտում ես իր տեսանվրաշ, քո թառաչի ծաղկես, ու գաղտական զավակներից լուր շարքերից ուժասպառ, և գյուղերից, և շեհերից, տխուր դատարկ ու խավար, սրկված հայրենիք, սրկված հայրենիք։ Խրնվում են մտքի հանդեպ բանակներդ անհամար, տորում են քո երեսը, քո դաշտերը ծաղկավաղ, ու ճարտարակ ու մակները ավաղակով վայրենի, ավարներով, ավերներով, խնջույքներով այդունի, ոչ դարձնի քեզ մշտական, սև ու սուգի մի հովիր, խղճուղական քո երկերով հայացքներով անշպիր, որպի հայրենիք, որպի հայրենիք, բացին ուղեմ քո վերկերով կանգնած ես դու կենտանի, կանգնած կողմում, խորոշտավոր, ճամքին օրի հունի, հառաջակի սրտի խորքից խոսք ես խոսում ասում հետ, ու խորում ես խորին խորուրդ, տանջանքներով չարաղետ, խորում ես դու մեծ խոսքը, որ ստիացես աշխարհին, ու պիտանակ էն երկիրը, ուր ծպտում է մեր հոգին, լույսի հայրենիք, հույսի հայրենիք, ու պիտի գա համուշտյանքի արշավ մի սևարհակած, հազար-հազար լուսապայծար հոգիներով ճարակած, ու երկնահաս քո բարձունքին, արարատի սուրբ լանջին, կենսաժպիտ իր շողերը պիտի ժպտան առաջին, ու պոետներ ողջ չեն փոխել իրենց շուրթեն անեցքով, պիտի խոհեն քո նոր կյանքը, նոր երկերով, նոր խոսքով, իմ նոր հայրենիք, հզոր հայրենիք։ Thank you.
հիաստապություն և խոր անբավականություն ապրեց ամենքից և ամեն ինչից, սեփական ճակատագրից և հենց իրենից, որ չարեց այն, ինչ պիտի աներ, չապրեց այնպես, ինչպես պիտի ապրեր, այլ արեց այն և ապրեց այնպես, ինչպես պիտի ապրեց։ Կյանք սարի հրապարա, Հեյ, ճամպաներ, ճամպաներ, անդարձվի իմ ճամպաներ, ովքեր անձարձը զալա, ուր կնացվի ճամպաներ։ Առատ անհատ ասոն նման միշտ տեղալուց հոգնել եմ ես, ոչից ծառավ սրան նրան մտիկ տալուց հոգնել եմ ես, միտը պիտի կարիմ տեմը ճոխուշորայլ անհաշիվ, ամեն ճամպում սպասելուց ու ընտրելուց հոգնել եմ ես։ Հեյ, ագահ մարդ, հեյ, անգող մարդ, միտքդ երկար, կյանքդ կարճ, քանի քանի ստացան քեզպես, քեզից առաջ, քո առաջ, ի՞նչ են տարել նրան կյանքից, թե ինչ տանես դու քեզ հետ, խաղաղ անցիր, ուրախ անցիր, երբ օրվա ես ճամպետ։ Լիներ ներում յարդյուն, լիներ կանկանար դար, երազի մեջ էր ճանիկ, հաշտ ու խաղաղ մանկություն։ Ինչքան ցավ եմ տեսել ես, նենք ութամ եմ տեսել ես, տարել, լերել, ու սիրել, վատ եմ, լավ եմ տեսել ես։ Քանի ձեռքից եմ վարվել, վարվել ու ուր եմ դարել, ուր եմ դարել լույս տվել, լույս տալով էլ սպարվել։ Ես է որ կա, ճիշտ ես ասում, թասդ վեր, ես էլ եշտահ հանց երազում, թասդ վեր, կյանքն ուզում է տիեզերքում զրնգալել, մեկնակրում է նուսը սպասում, թասդ վեր։ Աղբյուրները հնչում են ու անց գնում, ծարավները տնչում են ու անց գնում, ու երջանի կապուրների երազում, պոետները տնչում են ու անց գնում։ Երջանի կապուրներին են երազում, Թումանյան ներկանչեց ու անցկացավ։ Եվ նրական չմնաց իբրև ոգևոր անձանց հարստություն, իբրև իր ժողովրդի ազգային մեծ ու նվիրական սեփականություն, և նրա միջոցով բոլորինը։ Թումանյանը անմահացավ իր գործով, ինչպես պատգամում է բոլորին։ Մենք ամենպես հերթով գալիս անձ ընկերում, այս անձավոր աշխարհից, անձ ընկերում, սերով ընդում, գեղեցկություն, գանձուկա, մախը մերն է, մենք մահին, մարդ ու գործն է միշտ անմախ, չարն է միշտ ապրում ան մեր, անեցքը նրա չար գործին, որդի կինի թե հեր ու մեր, թե մուրածով սիրած կինի։ 1922 թվականի վերջին Փանաստեզին տեղափոխում են Մոսկվա, այնտեղից էլ պետք է տանեին վիրահատության, բայց իզուր։ Հիվանդի վիճակը անհուս էր, այդ ծանր վիճակում էր նա մտածում էր, ինչ եմ գրել մինչև հիմա, մի քանի տող, սրաս, ոտի վրա, կարոնքին ինչեր եմ թապելու, ինչեր, բայց… Փանաստեղծը իր շքեր տնչանքները սարավ իր հետ։ 1923 թվականի մարտի 23-ին կանչեր է զավակներին և ասել, ոչ աղկացեք, և վերջապես Հավիտյան հակեր աչքերը։ Գործն է անմահ, լավ իմացեք, որ խոսվում է դարեդար, երնեք նրան, ով իր գործով կապի հավերժ անդադար։ Հատված Անուշ պոեմից,
Ինքը ճշտնասած ինձ համար եւ անսպասելի էր, գեղագիտական մեծ բավականություն պարգևեց, շատ հետաքրքիր մտածողություններ, շատ ինձ ամենից շատ դուր եկավ։ Հետո ասեմ ձեզ, երեխեք ջան, Թումանյանի կենսագրությունը դա մեր բոլորիս կենսագրությունը, մենք բոլորս անդրադարձանք այս պահին Ռականջուրի անդրադարձանք մեր գերդաստանի կենսագրությանը, հայ ժողովրդի կենսագրությանը, որովհետև չիմանալ Հովհաննես Թումանյան նշանակում է ազգության հայ չլինել, նշանակում է այն անուն ազգանուն հայրանունը, որ մենք պատվով կրում ենք, պետք չէ կրել, եթե մենք չենք ճանաչում Հովհաննես Թումանյանը։ Իսկ այսօր այս լսարանում ճիշտ է, ուղդիրների թիվը քիչ է, բայց եկել էին այն մարդիկ, որոնք հաճույքով ընդգրեցին, որոնք ըմբոշտնեցին թումանյանական աշխարհը, մեծ բավականություն ստացան։ Ես կոնկրետ որպես դպրոցի տնօրեն, որպես լեզվի գրականության ուսուցիչ շատ արժևորում եմ, սա հղկեց ձեր հոգևոր աշխարհը, արժեքային համակարգ երեխի ջան, ավելի կայունացրեց, ավելի բարձրացրեց, ավելի հպարտացրեց։ Ճիշտ է, մենք շատ թերություններ ունենք, ագնառու բանաշկավոր չենք ուզենա, որ այսօր դուք տեսնեք, փորձում ենք այդ ամենը, փորձում ենք մենք մեծահասակներս, փորձում ենք այդ դժվարությունները մենք մեր ուսերի վրա կրել, ձեզ ավելի ապահով պահելով, բայց բոլոր դեպքերում հպարտ ենք, որ հայ ենք, հպարտ ենք, որ նախկերում ենք թումանյանական դպրոցի շատ բարձր անունը, մի մոռացեք, որովհետև այս թումանյանական դպրոցը մեր լույս տաճարի շկամարների ներքո բոլոր թումանյանական ավանդներն իր մեջ պարունակում է։ Մենք էլ փորձում ենք աշխատել այնպես, որ հավատարիմ լինենք թումանյանական հայրենասիրությանը, մաշտասիրությանը, ազգասիրությանը, աշակերտների, երեխաների հանդեպ ունեցած սիրուն կուզենայինք, որ դուք էլ որպես թումանյանական դպրոցի աշակերտներ հպարտությամբ կրեք այդ անունը և սիրով պահեք դպրոցը, որովհետև ձեր յուրաքանչյուրի ջերմ շնչով, ձեր յուրաքանչյուրի վերաբերմունքով, ձեր յուրաքանչյուրի, տեսեք այս պահին դուրը բացեցին ավելորդ արտահայտությունը, շատ տգեղ, շատ գրեհիկ, շատ ցածր, որը բնտա գրական չէ, ինչպես այս սրա չմտա այդ խոսքերը, այս սրա չմտան շողիկի և վահեի երկը շատ ջերմացնող, մի խոսքով միջոցառումը շատ հուզեց ինձ, շատ ներկայանալի միջոցառում է, ապրեն բոլոր երեխաները, շնորհակալություն Գևորգ Մսրյան ձեզ, ուղղակի մեծ հոգևոր բարձր բավականություն պարգևելու համար, ապրեն երեխաները։ Ես ճշտնասած ինքան այս պահին ինքան շատ էի հուզվել, ինձ թվում էր, թե իրոք ես ինքս զգացի ոնց որ հզոր, և այդ հզորությունը նաև ձեր մեջ տեսա։ Ես շատ հուզվեցի, երբ որ լսում էի ձեր երգը, և ինքան շատ կուզեմ, որ մեր հայրենիքի և կտուրը լինի շատ ընդարձակ և ինքան կարողուն, որ ինչքան աղավնիներ ունենք, որ դրսում են, գան ու կարողանան այդ կտուրի վրա կանգնել, տեղավորվել, իրենց լավ զգալ, իրենց ոտքի տակ զգալով, իրենց հարազատ կտուրը։ Ապրեք, շատ շնորհակալ եմ բոլորից էլ, անչափ հուզված եմ այս պահին, սրտի թրթիռ եմ ապրում շատ մեծ, շատ շնորհակալություն եմ Գևորգ Մսրյանին, որ ընդգրկել է որպես 7-րդ դասարանի տասնեք, ես իմ շնորհակալությունն եմ հայտնում, որ ընդգրկել եք այսպես իմ աշակերտներին, իմ դասարանի աշակերտներին, որոնք հերթական անգամ էլի ոնց որ իրենց կզգան իրենց հայրենիքի արժանի մարդիկ, և ես կուզենամ, որ դուք բոլորդ իրոք նպաստեք, որ են սիրուն կանաչ հայրենիք են, հպարտ սարերը, որ կան, միշտ այդպես կանաչ լինեն, միշտ կանգուն լինեն, ու մենք էլ, որ ասում ենք, մենք հայ ենք ու մեր սերունդը լավն է, միշտ հպարտությամբ այդ խոսքերն արտասանենք ու արտաբերենք։ Շատ շնորհակալ եմ բոլորին։ Եմ եկել դուք ավելի ավելացնել շնորհակալություն երեխեքին ուղված, երբ որ ուսումնական տարվա վերջում կփորձեք ուշտագնացություններ կատարել, հա, անպայման ձեր դասերից պահանջեք, երեխեք ջան, անպայման ուրիշ ոչ մի տեղ մի գնացեք, անպայման գնացեք դասեր, անպայման պիտի, որպեսզի Թումանյանը յուրաքանչյուր մարդուն լավ ճանաչելու համար պիտի լինեք ճիշտ տանը, երեխեք ջան, եղեք Հովհաննես Թումանյանի ծննդավայրում, դասերում այն տանը, որտեղ ինքը ծնվել է, որպեսզի ձեր
հոգևոր բավարարվածություն ավելի բարձր լինի եւ հպարտությամբ գրեք անուն, ազգանուն, հայրանունը։ Չմոռանաք երեխի ջան, անպայման կայցելեք Ռոտաբսը, յուր երեխը։ Ուզենայի, որ այս միջոցառում ամառային արսարգույտներին, այս խմբով, աշակերտների այս խմբով գնանք եւ Հովհաննես Թումանյանի ոնց որ այդ ուխտը իմ մեջ արթնացավ այս պահին, փորձենք եթե ուզենանք, փորձենք մենք իրականություն դարձնել եւ այս խմբով մենք գնանք Լորի եւ փորձենք իր ներկայացումը Հովհաննես Թումանյանի տուն քաղաքարանի այդ կամարների ներքում ներկայացնել այնտեղ։ Երևի մենք մեր ուխտը հաստատ կկատարենք Երևի ջան։ Եկեք ուրեմն ավելի լավ սովորենք, եկեք ավելի հանգիստ, խաղաղ, անդոր անցկացնենք մեր օրերը, ձեր պատասխանատվությունը թող ավելի շատ բարձրանա, ավելի հղթենք այս միջոցառումը եւ փորձենք դասերում ներկայացնել, լավ։ Շնորհակալ եմ։